հասրեք ընկա քիր խանգարեք եթե դուք ուզենաք ճամփապագին ոստիկանությունը արդեն քուշ դիրալ ու պատասխանեք դե հիմա անում ես ակցիա ողոքարկման մի ձևը մի ռոպե եթե չի լսի ի՞նչ անենք որ մեզ լսի հանգնացեք դե ողոքարկեք մենք չենք դա լսվի ճիշտ է դե դու լսեմ ի՞նչ ասում եթե չեն լսում ուրիշ բանի բնի ոստիկանությունը կոնկրետ պատասխանա տալի հասրեք ընկա քիր հանգարեք դե մենք աշխատում ենք որ դե դրա համար հասրեք ընկա քիր խանգարեք դա ակցիան արեք իսկ եթե դուք սկսեք հասրեք ընկա խանգարեք կամ ոստիկանությունը արդեն կարծեք իսկ մենք մինչև հասարակական կարգը չխանգարեցինք ոչ մեկ մեզ չլսեց ու չարձագանքեց ասեմ ձեզ նոր մենք մինչև այստեղ ճանապարհը չփակեցինք ոչ մեկ վերև չկանչեց մեզ հետո սկանչեցին հա դե մենք սպասում վերևը մարդիկ կան մենք սպասում վերևը մարդիկ կան այո դե սպասում ենք հա իրաք ներկայացնել արմենը իսկ այդ դատախազին չփոխեցին դատախազը նման էր դատախազը ուրեմն նույն բանն աշխարհնակելի է Ես Մարտիրոսյանը Մարտիրոսյանը շատ մարտին դնելու վերահսկողությամբ ես իրավունք չունեմ խարվեմ այդ գործը որովհետև իմ գործի բանը մեջին չի լիազորությանը Ու՞մ եք խոսել Ու՞մ եք խոսեցիք վերևում Ես ինքա անձամբ ասած հա խափեցի մեզ Էլի խափեն Ես էլի նույն ձևով ու ձևով երկրորդ մարտի ներ գրավի գործի մեջ են արդեն կա ու վերահսկողությամբ կատարվի բայց մենք իրավունք չունենք այդ գործին խառնել քանի որ գործը ուժի մեջ է միչեվ չէտա վճարապեք կամ վերակնիչ ասենք թե գողոքարկվի գողոքեն հետ կամ մենք այն ժամանակ արա գողոքը վերցնենք Եկեք երեք։ Այսինքն անցնանում ժամանակի մեջ են նորից։ Դե դա։ Գետ չի, ասենք։ Մեզի մեջի ոչ է, այսպես չի լինի։ Դա նորմալ դատախազ դերին մեզի։ Մարտիրոսյանն եկավ նորից նույն ձևի մախփոր գլխին սակի։ Աղման Հուսեփյանը իրավասու չի, հա՞։ Դատախազ Մարտիրոսյան։ Դասը կարա մեռացնեմ, բայց։ Թող հեռացնի, բանանեք ծածկական։ Բայց ի՞նչ։ Համենք դրա համար։ Համենք դրա համար եք, բայց ի՞նչ համար եք։ Բայց կարտարությունից։ Մենք դատախազին չենք ուզում, մենք 100 անգամ այդ դատախազին։ Եթե նման դատախազ առաջինը մենք զրկում ենք այդ անունը։ Իրանց կողմերը։ Մա ոչ մի Մենք այդ դատախազին չենք ուզում։ Եկա վերաքրիչ նորից իրա երկա երկելու։ Եթե փափուկ բարձր է դրվել, փափուկ բարձր պետք չի։